Մովսեսը ասաց ժողովրդին. Աստված ուզում է, որ դուք լսեք իրեն։ Երկու քարե տախտակների վրա նա ձեզ համար 10 պատվիրաններ է գրել։ Հիմա դուք գիտեք, թե ինչպես պետք է վարվել։ Այս պատվիրանները փոխանցեք ձեր երեխաներին։ Դրանց մասին խոսեք միշտ և ամենուր։ Դրանից հետո Աստված խնդրեց Մովսեսին. Գրիր մի երգ, որը կօգնի մարդկանց հիշել իմ մասին։ Ահա այդ երգը։ Ես կխոսեմ Տիրոջ մասին։ Նա մեծ Աստված է, նա բարի է։ Հիշեք այն, ինչ արեց Աստված։ Նա եկավ, որպեսզի օգնի մեզ։ Աստված կապրի հավետ։ Ուրախացեք բոլորդ։ Աստված ապագայում էլ կհոգա մեր մասին։